Ամերիաբանկն արդեն չորրորդ անգամ է միացել Curiosity Fest-ի գործատուների փառատոնին, որը այս տարի անցկացվում է «Բրենդի ուժը. արժեքներ, թիմ, արտադրանք» խորագրով։ Տաղավարի հիմքում ամերիացիների երեք արժեքներն են՝ մտածել գեղեցիկ, զգալ պատասխանատու և գործել համախմբված։ Յուրաքանչյուրը ներկայացված է ինտերակտիվ եղանակով՝ մասնակիցներին ու այցելուներին ընձեռելով ամերիացիների արժեքներին ծանոթանալու ու խաղերի միջոցով դրանց հաղորդակից դառնալու հնարավորությունը։ Երեք արժեքների մասին են հենց խաղերը։ Առաջինը գեղեցիկի, որ երաժշտություն ենք լսում, շատ հանգիստ ու այդ ընթացքում մտածում ենք մեր ամենանվիրական երազանքի մասին ու միանգամից այդ տեսնում ենք ոնց աստղը հասնում տիեզերք։ Այդ շատ հավես էր։ Հաջորդը պատասխանատվության մասին էր, որ այնտեղ ուղղակի պետք է այնքան պատասխանատու մոտենալ այդ ամեն ինչին, որ շուրջը տանք հավաքվածը։ Երրորդ խաղն էլ համախմբվածության մասին է, երբ մի քանի հոգով գործում են հանուն մեկ նպատակի։ Դե մենք սովորում ենք հենց բանկային գործ մասնագիտությամբ ու հետաքրքրեց, որ ընդհանուր բանկերն են ցույց տալիս իրենց պրոդուկտները, մենք էլ հա, ֆինանսների հետ կապված մեզ տենց հետաքրքրում է ամեն ինչ։ Ամերիաբանկը այս տարի մեծ ոգևորությամբ է պատրաստվել միջոցառմանը։ Մեզ համար շատ կարևոր է նաև կիսվել մեր փորձով և պատմել թե սկսնակ մասնագետներին և թե արդեն իսկ կայացած մասնագետներին ինչն է կարևոր, ինչն են գործատուները գնահատում այսօր։ Աշխարհը շատ արագ և դինամիկ փոփոխվում է և այսօր այդ փոփոխությունների ներքո ամուր լինելու և անձնական զարգացմանը, անձնական աճին, մասնագիտական աճին միտված լինելը շատ կարևոր է։ Մարդը պետք է կարողանա ունենա իր սկզբունքները, իր անձնային աճի զարգացման սցենարները, ինչի մասին նաև մեր արժեքներն են։ Վարդանյանցի խոսքով Ամերիաբանկը Curiosity Fest-ի առաջին գործընկերներից է եղել, ոգևորվել գաղափարներով ու աջակցել կազմակերպիչներին։ Նրա խոսքով շատ կարևոր է, որ յուրաքանչյուր գործատու ներկայանա իր արժեքների տրամաբանության ներքո։ Curiosity Fest-ի կարևորագույն բաղադրիչներից են նաև պանելային քննարկումները, որոնց շրջանակում մասնակիցները կիսվում են փորձով ու աշխատաշուկայի զարգացման իրենց տեսլականով։ Ամերիաբանկի տաղանդների ներգրավման, զարգացման և վերապատրաստման թիմերի ղեկավար Վահան Մելքումյանը ևս բանախոսների շարքում է։ Պանելային քննարկմանը խոսելու են շատ հետաքրքիր ու կարևոր թեմայի վերաբերյալ՝ ինքնիրացում աշխատանքում և առօրյա կյանքում։ Ըստ իս, դրանք երկուսը իրարից առանձնացնել չի կարելի և որպեսզի մարդը երջանիկ լինի, ամբողջովին երջանիկ իրեն զգա, շատ կարևոր է, որպեսզի ամբողջությամբ կարողանա ինքնիրացվել։ Curiosity Fest-ի մյուս հարթակը EVP շոուն է, որի բեմում ընկերությունները ներկայացնում են իրենց կորպորատիվ մշակույթը և ստեղծագործ ու համարձակ թիմը։ Այս տարի Ամերիաբանկը յուրահատուկ մոտեցմամբ կներկայացնի ընկերության կորպորատիվ միջոցառումները։ Curiosity Fest-ը բաց է ապրիլի 25-ին և 26-ին, բաց մի թողեք առաջատար գործատուների հետ շփվելու և նրանց նորովի բացահայտելու հնարավորությունը։